Ավանդույթի համաձայն այս տարի ևս Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի Վանաձորի մասնաճյուղում տեղի ունեցավ հերթական ուսանողական տարեկան գիտաժողովը, որն այս տարի նվիրվեց Հայոց բանակի կազմավորման 25-ամյակին։ Ուսանողական գիտաժողովը կընթանա մայիսի 3-ից 5-ը, թվով 10-րդ գիտաժողովին մասնակիցների ու զեկույցների անհամեմատ ակտիվություն արձանագրվեց։ Այս տարի մեր գիտաժողովը կազմակերպվում է 8 սեկցիաներում և ունենք 80 աննախադեպ թվով թվեր աճել են, 83 թվով զեկուցումներ, իսկ պլենար նիստին ընդգրկված են 3 զեկուցումներ։ Ուսանողական տարեկան գիտաժողովի առաջին լիագումար նիստին լսվեցին 3 զեկույցներ։ Վանիչ Կաղազարյանը մեկնել Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի Վանաձորի մասնաճյուղի այն 20 ուսանողներից, ովքեր իրենց մասնակցությունն են ունեցել ապրիլյան քարորիա պատերազմին։ Ղարաբաղյան քարորիա պատերազմը նոր սերունդ, նոր հերոսներ զեկույցով էլ արդեն զորացրված ուսանողը աստարարեց այսօրվա լիագումար նիստի մեկնարկը։ 2016 թվականի սկզբին Ադրբեջանի կողմից ստանդարտված պատերազմական միջամարտային 1994 թվականի դինամիկայից ադրբեջանական կողմը ապելում է ինչ-որ երկուսի դիշերը ժամը 3-ից 7-ին հանրապետական կազմական գործողությունները սկսեց հակամարտ ծորկերի սահմանակիցի ողջ երկրը։ Մարտական գործողությունը առավել թեժային կազմակերպի վերահսկված համանգստի հարավային հարցերի եւ ցուցային մարտակերտի շրջանում։ Էդիտա և Անժելա Հովանիսյաններն ու Աստղիկ Միքայելյանը ներկայացրին երկրորդ զեկույցը։ Լոռու մարզի գյուղտեխնիկայի վարձակալության և սպասարկման կայանների ստեղծման ծրագիր թեմայով։ Լիագումար նիստի վերջին նոր մոտեցումներ աղացների մանրացնող բեռնվածքի դինամիկական պարամետրերի որոշման ուղղությամբ զեկույցով հանդես եկավ Մարգարիտա Մարուկյանը։ Տարեկան այս գիտաժողովները ուսանողներին հնարավորություն են տալիս կատարել գիտական ուսումնասիրություններ։ Ի դեպ, երրորդ գիտաժողովի ավարտին կամփոփվեն արդյունքները, իսկ լավագույն աշխատանքների հեղինակ ուսանողները կխրախուսվեն։ Լավագույն աշխատանքները կներկայացվեն տպագրության։ Գոհար Մովսիսյան, Հարություն Գյոզալյան, Մոլորակ։